Սիրելի հետևորդներ, ողջույն, այսօր վլոգ ենք նկարում, տանում ենք 911 աուտոյի ջիպը լվանանք, ի դեպ ես եմ լվացնելու, ընթացքում մեքենայի մասին կխոսենք, ինչ առավելություններ, ինչ թերություններ, ինչ ունի, ինչ չունի։ Հիմա մի հատ եկեք դրսից նայենք իր կեղտոտ վիճակը, որ հետո լվանալուց հետո, իմ լվալուց հետո, տեսնեք ոնց է շողում էս ավտոն։ Դե եկեք այս ընդհանուր կեղտոտ վիճակը նայեք։ Այս կեղտոտ ավտոն սարքելու ենք մի հատ սիժուն, պլպլան ջիպ կոմպաս։ Համա դե երգը անջատեք։ Գնանք այս մեքենան լվանանք իրար հետ մոյկայում։ Ես եմ չէ քշում։ Չեմ քշում, լավ, գնացի, ինձ ավտո դավերիա չեն անում, դրա համար գնացինք, լավ։ Այդից համարները։ Համարներն եք մոռանում, գնամ փոխեմ։ Ես խի եմ փոխում, անեք դուք փոխեք։ Էս էլ են ինձ տալի, էս էլ են ինձ տալի։ Պետք է կանգնեի, թողեի պարեկները բռնեի, նոր իմանային։ Դե սիրուն ա էլի, ան։ Եղունգներից փողը դուք եք տալու։ Գնացիք։ Լավ։ Հիմա ի դեպ ասեմ, որ Արմավիրում է գտնվում 911 աուտոյի մասնաճյուղը։ Ախպերս, մի քիչ կամաց քշի, հետո ինձ կասեն, Բելա ջան, արագ ես քշում, ուշադիր չես քշում։ Հեսա որ պարեկները բռնեցին։ Լավ։ Նայեք մի հատ այս սալոնը, մի հատ կարերը հələ։ Թոբա թե իմ շորի կարերը սենց սիրուն կլինի։ Նարնջագույն սալոն։ Այս դետալները մի հատ նայեք։ Մենք որ տեղի մոյկեն ենք եթում։ Մեր մշտական մոյկեն ենք եթում։ Ընտիր մոյկա է։ Լավ։ Նստատեղերի տաքացում, հովացում կա, չէ, ամեն ինչ ունի։ Լավ, ինձ խոսք ես տալի, որ մոյկեն հենց ավտոն լավ լվամ, մի քիչ տալիս ես քշեմ։ Չէ։ Մի Չէ։ ավտոն լավ եմ լվում, մի փոքր հատված տալիս ես քշեմ։ Չէ։ Չեմ լվում ուրեմն, չեմ լվա այս ավտոն ես, ընկեր։ Իսկ կարող պրեմիա։ Կարող է պրեմիա։ Կարամ։ Պրեմիան կտամ։ 15000 պրեմիա։ Ինչ թվերի հետ ես խաղում, ընկեր։ 1000 դրամ լավ։ Ես չէի ասում, ես ասում էի, որ բարձես լավ չիջած ես։ Վայրենի ա, ընկեր, վայրենի ա։ Լավ, եկեք ստոպ տանք, հասնենք մոյկա, մոյկայից արդեն հետաքրքիր բաներով կխոսենք, կկիսվենք ձեր հետ։ Նայեք, հասանք մեր մոյկա։ Օպա։ Գնանք, գնացինք։ Լե նայեք ինչ կեղտոտ ա։ Մի հատ ստե նայեք։ Այս այն մամաները, որ ասում են, հələ մի այդ նայ, այս շորերը, շորերը չէր։ Որ մամաները ասում են, հələ նայ մի հատ այս սերվանդի վրա ինչ թոզ ա դրած։ Հələ ինչ կեղտոտ ա։ Հիմա այս ավտոն ինենց ենք լվում, մեր մեծերի ասաց, որ յուղը թափենք վրեն, հավաքենք։ Տուր, տուր, այս կովրիկները ինձ տուր։ Մի քիչ կոպեկ կտաք։ Կոպեկ, կապեկ, կապեկ։ Նեսի չես տալի, արա։ Կապեկ ունեք։ Ես իշտը վիժարը։ Էսի ո երեխեք, էսի QR-ով է։ Ստեյց, ստեյց։ Մեր վախտով սենց էր զարգացել են մարդիկ։ Ապա չի վերցնում։ Ախպերս վերցելի։ Ես ասում ես վերցնում ա։ I be back, baby. Let's go. Առաջինը սենց եմ, չէ՞, սա ակենը։ Բա ինչ եմ անում։ Սենց, սենց եմ անում։ Սենց, սենց, սենց։ Անեն մեկը դու արա։ Սիրելի հետևորդներ, ինձ մեկը էլի չեմ վստահում։ Չեմ վստահում ինձ։ Իմ գործիքը իմ ձեռքից վերցրեցին ու հիմա իրանք են լվում։ Թող լվան։ Ոչ ավտո եմ վստահում, ոչ ավտո լվալ եմ վստահում, ոչ ասել վերջը կփշես։ Հեսա տանենք չորացնենք, ու հեսա մի հատ նայեք ինչ եմ ձեզ ցույց տալի, նես մտածում եք մենակ ձեր Երևաններում սենց բաներ կա։ Ես չեմ, դուք եք, նայեք ինչ սիրուն է։ Այ քեզ կներես, չորացնում ենք էլի։ Դե ասեցի, որ ինձ չեմ վստահում։ Դրա համար թող իրանք լվան, իրանք չորացնեն, ես էլ իմ համար կվայելեմ, մինչև պատրաստ լինի այս ամեն ինչը։ Ես չեմ հասկանում, այս ավտոն մոյկից հանում ենք, շորը լվում ենք, որ չորացնենք։ Չեն կարա չէ չխանգարեն։ Մենք եկանք։ Նայեք ինչ սիրուն պլպլցրել եմ ավտոն։ Ճիշտ է, մի քիչ ընկերներս էլ են օգնել, բայց Էս ինչ կեղտոտ է։ Հեսա համարներն էլ փոխենք։ Այս անգամ ես չեմ փոխի, թող իրանք գան փոխեն, փոխեք էլի համարները։ Ապրեք։ Հեսա համարները փոխեն ու ընդհանուր ավտոյի մասին սկսենք խոսել։ Մաքրեցինք, պլպլցրեցինք, նայեք, սպիտակ մարգարիտն է, Jeep Compass Limited կոմպլեկտացիայի 4 քաշողն է, 2.4 լիտր բենզինային շարժիչով, գազ կա վրեն, գազ կա վրեն։ Եկեք սալոնից մի քանի բան խոսանք իրար հետ։ Հիմա տակերը նայեք։ Ինչ սիրուն է, իմ ձեռով սևցրած ակերը։ Սենց որ նայում եք, կոժապատ սալոն, նայեք ինչ սիրուն է։ Նարնջագույնի համադրությամբ սիրուն։ Օպա։ Ես որ նստում ես այս ավտոն, ասում են եկավ։ Լավ, եկեք խոսանք սալոնից։ Մեծ մոնիտոր, CarPlay համակարգ, նարնջագույն էս դետալները մի հատ նայեք։ Բայց եկեք մի հատ իրա կադրերը դնեմ, նայեք։ Սիրուն երևում է էլի իրա կադրերից մի քանի բան։ Հետո գաք իրար հետ խոսենք։ Կադրերը նայեցիք, վայելեցիք մեր շքեղ Jeep Compass-ը։ Դե հիմա եկեք անցնենք սալոնին։ Մուլտիղեկ, այդտեղ ռեժիմները կարաք մոնիտորի ղեկավարեք այս կոճակներով, cruise control ունի, վարման ընթացքում կարաք արագությունը կառավարեք կամ ավտոմատի տակ դնեք, ինքը տենց գնա։ Մոնիտորը CarPlay համակարգով, նստատեղերի հետ տաքացում, հովացումը, սենց կարող եք ստեղից միացնեք։ Ահա, всё։ Ստեղից ղեկն է տաքացվում, կարաք միացնեք, անջատեք, սենց նստատեղերին է։ Ստեղ ցույց է տալի, թե որտեղից որտեղ փչի, դե արդեն տենց ամեն ինչ պարզ է, բայց եկեք անջատենք, շոքից չմեռնենք։ Ահա։ Թողենք էս սենց սիրուն է։ Դե, ստեղ ասեցի, նստատեղերը տաքացվող էլեկտրական, ունի պանորամային տանիք։ Ինչ։ Ժպտում է։ Նստատեղերը էլեկտրական է, հիշողության ռեժիմներով, աուդիո համակարգը շատ բարձր Harman Kardon է, ժողովուրդ։ Զավոդ բուֆերը։ Ինձ հետևից ասում են, ես ասում եմ։ Հետևի նստողների համար կա առանձին սենց USB ու Type-C տեղ, որը որ պետք է, էլի։ Ասենք, օրինակ ես, որ ինչ որ ավտո նստում եմ, միշտ ուզում եմ, որ հետևը լինի էլի այդ USB-ն ու Type-C, որովհետև մարդը զայրացքի տա նստում, Ես կնկարեմ։ պետքա որ զայրացքի դնես հեռախոսը, չկա, բայց կոնկրետ այս կոմպասները դրա համար եմ սիրում։ Ну, քիչ ավտոներ են, չէ, որ հետևը ունենում են այդ USB-ն ու Type-C-ն։ Քիչ են, չէ՞։ Հարմար, չէ՞։ Ну հիմա արդեն զարգացնում են այդ, բայց այն ժամանակ ասենք չկար, ասենք նստում էր հետևը։ Հա, հետևի նստատեղերն են տաքացվող, հովացվող, են հովացվող չի։ Մենակ տաքացվող է։ Նա մի հատ էլ էսի կասեմ, կգդնեմ։ Նայեք, քանի որ ես գաղտնի վերցրել եմ այս ավտոն, քշել եմ, ինձ իր արագությունը, իր փափկությունը շատ հարմար ավտո է։ Բայց այս կադրը որ տենան իմանան, ես այս ավտոն քշել եմ, լավ չի լինի։ Բայց ոչինչ։ Լավ, ղեկը այնքան փափուկ, ասենց հավես մտնում է պավառոտները։ Գծած էթում այս ավտոն։ Ոչ շատ կոմֆորտ ավտո է։ Աղջկա ավտո է։ Աղջիկները կարող վերցնեն, հանգիստ իրենց համար քշեն։ Այնտեղ գործից խփում ենք յոթում ենք, նկարում ենք։ Լավ, եկեք մի հատ դուրս գնանք իրար հետ։ Արի։ Նայես կոմպասն ինչ ունի։ Սպոյլեր։ Ճիշտ եմ ասում բառը։ Այո։ Ճիշտ եմ ասում բառը։ Ասենք իրանով հանդերձ, ճիշտ է, ինքը իդեալական սիրուն ավտո է, բայց որ հեռվից նայում ես, իրանով էդ է տարբերվում։ Ամանները մի նկարի։ Ասենք իրա էդ է տարբերվում, որ հեռվից գաս, այս հետևի սպոյլերով ճանաչելու են, որ էսի քո ավտոն է։ Ասելու են եկավ, էսի են կոմպասի տեղ։ Եկեք այսքանով սահմանափակենք մեր այսօրվա վլոգը։ Հուսով եմ ձեզ դուր եկավ, եթե ձեզ դուր եկավ, հետևեք, գրեք կոմենտներում ինչ կարելի է հետո նկարել։ Ձեզ կսնակենք, մի քիչ կստացվի այս ամեն ինչը մեզ մոտ, բայց հաստատ նենց կանեք, որ ձեզ դուր կգա։ Հա, մեկ էլ ընդունում ենք հյուրեր, եթե ցանկացողներ կան, որ կուզեն իմ հետ նկարվեն սենց հետաքրքիր վլոգներում, կարաք գրեք կոմենտներում, կապնվեք 911 ավտոյի հետ, գաք նկարենք։ Սիրով ձեզնից 911 ավտո։ Սիրով ձեզնից, սիրով ձեր։ Մոռացա ասեմ, որ մենք առաջիններից ենք, որ կոմպաս են ներկրել Հայաստան։ Հա, կոմպասի պահեստամասեր էլ ունենք։ Էդի նամյոկ չէր։